Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Ձեզ ամենայն պատասխանատվությամբ հայտնում ենք. Նոյեմբերի 18-ին հաջորդած ժամանակահատվածում 5-ից ավել միջնորդություն ենք ներկայացրել, որ քննչականը կատարի այն գործողությունները, որը եկել էր եւ դատավոր Դադոյանին խնդրում էր, որ իրեն ժամանակ տան, որ կատարի։ Գիտեք ինչ է պատասխանել քննչական մարմինը։ Դնենք մի կողմ, որ հետին ամսաթվով թուղթ են գրում, ուշացումով ուղարկում են։ Ի դեպ, որոշ դեպքերում դա համարվում է փաստաթղթի կեղծում, քրեական օրենսգրքով նախատեսված։ Բայց հո դրա վրա ուշադրություն չենք դարձնելու։ Չէ՞ որ Սամվել Կարապետյանի գործով զբաղվող քննիչները երևի թե ազգային ժողովի պատգամավորներից ավելի բարձր անձեռնմխելիության աստիճան ունեն։ Դրան ուշադրություն չդարձնենք։ Գիտեք քննիչը ինչ է պատասխանում։ Քննչական խմբի ղեկավար Սպարտակ Պողոսյանը մեր կողմից ներկայացրած միջնորդությանը, որ կատարեք այն գործողությունները, որոնք դատարանից խնդրել եք։ Ասում է ակնհայտ անհիմն միջնորդությունը ենթակա է մերժման։ Այսինքն մենք իրենց գրում ենք, որ արեք այն, ինչ ասում եք, ասում են ակնհայտ անհիմն միջնորդությունը ենթակա է մերժման։ 53 քննիչներ, 177 օր տևող կալանք, տոտալ անգործություն։ Պատկերացրեք, գործընկերներ, օրինակ, գալիս եմ ձեզ, խնդրում եմ, ասում եմ, կտաք ինձ ժամանակ, որ գնամ մի հատ թուղթ բերեմ, ձեզ փոխանցեմ։ Դուք ասում եք շատ լավ։ Հետո տեսնում եք, ես չեմ գնում, ստեղ նստած եմ նույն ձև։ Ասում եք, կներեք, Արամ ջան, կգնաք այդ թուղթը բերեք, որը ուզում էիք մեզանից եւ խնդրեցիք, որ 5 րոպե սպասենք։ Ասեմ, ես ինչ ակնհայտ անհիմն պահանջներ եք ներկայացնում, այն ենթակա է մերժման։ Չեք ասի ինչ ես անում։ Կամ ես ինչ ա։ Էն ինչ հիմա ձեր գլխում պտտվում է, այդ ամենը մեր գլխում էլ ա պտտվում։ Ուղղակի մեկ տարբերությամբ։ Էս իմ նկարագրած դեպքում ոչ մեկ կալանավորված չի։ Հիմա պատկերացրեք մի հատ էլ ես ձեզ գամ խնդրեմ, ասեմ մի հատ սպասեք, թուղթ բերեմ։ Այդ ընթացքում գամ ձեզ կալանավորեմ, հետո դուք ասեք լավ, հարգելիս, կալանավորեցիք, բա այդ թուղթը ինչ եղավ, ասում ես ինչ ակնհայտ անհիմն միջնորդություններ եք ներկայացնում։ Սամվել Կարապետյանին մեղսագրվող արարքները իրականության, օբյեկտիվության, աբսուրդի հետ էլ նույնիսկ կապ չունեն, հասկանում եք, այսինքն սա վեր է աբսուրդից։ Հետևաբար, ամփոփելով նաև այս հատվածի վերաբերյալ խոսքս, կարող եմ ասել, որ այո, Սամվել Կարապետյանը Արցախի հետ ունեցել է այն աստիճան կապ, որ Ադրբեջանի իրավասու մարմինների կողմից հետախուզվում է 2021 թվականի հունիսի 18-ից։ Եւ 2025 թվականի հունիսի 18-ից գտնվում է Հայաստանի Հանրապետության բանտում։ Որևէ այլ մի ձևով Արցախի հետ Սամվել Կարապետյանին կապելու փորձը, գիտեք, որ ձևակերպումը օգտագործեմ, ճիշտ չի, մարդկային չի։ Բոլոր այն կարմիր գծերը, որոնք կան, դրանից էլ է դուրս։ Ես հասկանում եմ, որ աբսուրդին, կատարելության սահմաններ չկան, բայց իսկապես կարելի է ինչ-որ միտեղ կարմիր գիծ ունենալ։ Այն ամենը, որը կատարել է Սամվել Կարապետյանը Արցախի համար, եւս մեկ անգամ եմ ասում, հանգեցրել է նրան, ի դեպ այդ հայտարարությունը կարող եք գտնել, որ Ադրբեջանի իրավասու մարմինները հետախուզում հայտարարեն Սամվել Կարապետյանի նկատմամբ։ Դրանից դուրս որևէ մի գործողությունները մարդկային էլ չեն, չգիտեմ ինչ են։ Այսքանով ես ավարտեմ, գործընկերներս ավելացնեն։ Շնորհակալ եմ։ Հարգելի գործընկերներ,